שינו צ'וין יתהי מנהל מקליף ולמן הייתם ולך מנו כללים על הרקום כך ניצה בו ילך ענן סילום הנאוטרי ועובד בפן כזמן פאפיקיס נובן נאסטן ובו את שמיע את זה בפאפיקיס ודדי מעתיק למיין פנים את נובן נאסטן מן כלכר רגל החם את נובן נפסטן גן נובן נמיין פת מין פוקסן, פוקס גנן חדות, פוקס נובן גרנן Men karohen sovrakan konfetta anpesi geretsik patatavorek vor darna shat lav nuver. Che vor bolon yerekhanere konfetne shat en sir. Vor khanel hames lini khan nuver, mets urakhutyun kpatjari yete Yerevan vor sirov es patrasel. Al nra vra ashghatank es tapel. Men te pek che patsnan taras dveri hamar. Եվ ու հիշեցնել, որ շատ է չարչարվել։ Պատ է նաև հետագայում հիշեցնել, չէ ոտ է ես եմ կեզ ուղիվել։ Երբ էք մի կնդանակ ուրիշի, ուրիշի նվերները և գովիր քոնը։ Այս հիմա երբ ես կեզ նվիրեմ այս նվերը, դու ինչպես պետք է վարվես։ Դե նվերը ստացողը պետք է ուշադ լինի վերողի նկատմամբ։ Հաթե թանտերվության չեմ դնի, որև է տեղան միջապես կբացեմ, կնայեմ և կայտնեմ շնորակալություն։ Եթե պետ չտուստան, որ նվերը դուր չի եկել։ Եթե կեզ նվիրում են խմորեղեն կամ կոնֆետ, ապա նախ հյուրասիրին ներկա գտնվողների, ապա վերցրու ինքդ։ Լավ դեարի ասնենք գործի և սկսենք մեր ձևավորումները։ Անրաժեշտ է երկու կանֆետ, միացնում ենք իրեն։ Ես սկսում ենք աշխատել սպտակ թղթով։ Հիմա կվերցնենք գլխարկը, որպեսզի սարքեն։ Հետո աչքերը։ Ահա, աչքերը պատրաստ են։ Գիտիկը պատրաստելու համար մենք կարող ենք օգտագործել նարնջագույն մատիտ և նարնջագույն թուղթ։ Հիմա վերցնում ենք երկ կողմանից կոճը և փակցնում ենք ձնեմարթուկի չիթիկին, որպիսի հետո ամրացնենք։ Վերցնենք հասարակ մատիտը, որպիսի նկարենք ձնեմարթուկի բերանը։ Նկարելուց հետո մենք ամրացնելու ենք շարֆը գլխարկի գույնով։ Վերցնենք ժապավենը, որպեսի կապենք գլխարկը։ Ահա մեր կոնֆետ ձնեմարթուկները պատրաստ են։ Ամենալավ նվերը նոր տարի։ Շնորհավոր նոր տարի։